Ուրեմն կա մտքի երկու դպրոց մեր երկրում։ Մի դպրոցը հետևյալն է. Ինչ թուրքերն ու ադրբեջանցիներ ուզում են զիջենք, մենակ կարողանանք իրար հետ խաղաղ ապրել։ Այդ մտքի դպրոցի պարագլուխը Նիկոլ Փաշինյանն է եւ իմիջիալ շատ այլ մարդիկ, որոնք իրան շրջապատում են, որոնց շատերին հաճախ մենք չենք էլ տեսնում, բայց իրանք ոնց որ այդ միտքն են առաջտանում։ Այդ մտքի մեջ այս մարդիկ հաշվի չի առնում մի բան, որ թուրքերն եւ ադրբեջանցիները չեն կանգնելու որևէ տեղ։ Իրանց նպատակը ընդհանրապես այս հայկական սեպը թուրքական աշխարից հանելն է։ Եվ եթե մենք այդ տրամաբանությամբ ենք գնում, Հայաստան գոյություն չի ունենալու։ Դա կարող է տևի 5 տարի, դա կարող է տևի 15 տարի, բայց մեր աշխարհի աչքերի առաջ տեղ ունեցավ, չէ՞։ Տեղահանությունը եւ ցեղասպանությունը Արցախում։ Ինչ երաշխիք, որ եթե մենք շարունակենք այդ տրամաբանությամբ եւ հանձնվենք Թուրքի ողորմածությունը, Թուրքը նույնը չի անի Հայաստանի հարաբերության նկատմամբ։ Ֆիզիկապես ինքը այդ ուժը ունի։ Եթե դու չես դիմադրում Իրան, ինքը այտենց քայլ առ քայլ այդ ամեն ինչ անելու, անդրում գուցե նույնիսկ խաղաղ միջոցներով։ Իրա բնակչությունը ստեղ բերելով, մեզանից բնակարանները գնելով, նորանոր անկլավներ ստեղծելով եւ այլն, աստիճանապար կգնա այդ ճանապարով։ Եթե մենք ուզում ենք այս երկրում ապրենք, մեր պատմական հայրենիքում տիրություն անենք, մեր երեխաները ստեղ մեծանան, մենք բարգավաճենք, մենք պետք է հասկանանք, այդ էքսպանսիային պետք է դիմադրել։ Այդ էքսպանսիա պետք չի գնալ, եթե մենք ուզում ենք Թուրքիայի հետ հարաբերությունները վերականգնել, ուրեմն պետք է ցեղասպանությունից հրաժարվել։ Ոչ, պետք չի, ընդհակառակը պետք է չհրաժարվել, որպեսզի իրանց հետ հարաբերությունները վերականգնենք մեր համար բարենպաստ պայմաններով։ Հիշեք, որ նախկինում երբ որ տենց փորձ եղավ հայ-թուրքական արձանագրությունների, այդ հարցը ի վերջո գործող իշխանությունը լուծեց այս ճանապարհով, ինքը տարավ հարցը սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանն ասաց, որևէ կերպ այս արձանագրությունները չեն կարող մեկնաբանել այնպես, որ հակասեն մեր անկախության հռչակագրին։ Իսկ անկախության հռչակագրի մեջ գրած է հայոց պետությունը շարունակում է հետամուտ լինել Օսմանյան կայսրության եւ ընդդրում արևմտյան Հայաստանի տարածքում տեղի ունեցած ցեղասպանության միջազգային ճանաչմանը եւ հատուցմանը։ Ոստի չի կարելի դրանից հրաժարվել։ Դուք հենց թույլություն եք ցույց տալի, ձեր վրա սկսում են իրանք ոտները սրբել, ոնց որ հիմա է տեղի ունելը։ Չեն կարա մենք անվերջ ունենանք թույլ իշխանություն, որը անընդհատ մեզանից զիջումներ է պահանջում։